որքան կարող եք, խնդրում նշեք։ Իմ հիշելով ինժեներական աշխատանքներով են եղել։ Մինչև երեկ ուշ երեկո, եթե չեմ սխալվել։ Կամ դրա առաջ օրն ա եղել։ Հրամաններ կա, էլի կարանք հրամաններով նայենք։ Բան չասեցի, դուք համենայն դեպս ինչքանով հիշում եք, ինժեներ աշխատանքներ են եղել։ Այո։ Իսկ այդ օրը թե նախորդ օրը հիշում եք հստակ։ Հենց այդ չեմ կարող կոնկրետ հիշեմ, կամ այդ օրը, կամ դրա առաջ օրն։ Այ, օրինակ, տեղյակ եք այդ օրը ինչ-որ նախ առաջին այդ անձնակազմը վերադասության հետ է միմյանց հետ ինչ փոխհարաբերությունների մեջ է գտնվում։ Ես կոնկրետ չեմ կարող թե ուսումնասիրեմ ինչ հարաբերություններ, մթնոլորտը նորմալ ա եղել։ Լավ, առնվազն ունեցել եք տվյալներ, որ ինչ-որ խնդիրներ կան, խոսակցություններ կան, չեմ ասում վիճաբանությունների մասին է խոսքը, որտեղ դա այլ ընթացակարգ է, այլ ինչ-որ լարվածության, կոնֆլիկտայնության, ինչ-որ տենց ինֆորմացիա ունեցել եք։ Ոչ։ Իսկ հենց վիճաբանությունների վերաբերյալ ունեցել եք։ Ոչ, ոչ մի տեղեկություն չեմ տվել։ Իսկ օրինակ իմացել եք 2000 դեպքի օրը, դեպքի նախորդող ժամանակահատվածում, հունվարի 18-ին, այդ այս հունվարի 18 ինչքան ասեմ, նկատի ունեցեք, որ նույն 18-ի մասին խոսում։ Հունվարի 18-ի տեղյակ եք, որ զինծառայողներից որից մեկի ծնողներ են այցելել, ինչի համար են այցելել, ինչ որ հարց ա եղել, ինչ Ոչ, տեղյակ չեմ եղել, նման տեղեկություն չեն տվել։ Իսկ հետո իմացել եք այդ մասին։ Ոչ։ Իսկ ընդհանրապես։ Ընդհանրապես խոսակցություններից լսել եմ, որ եկել են ինչ-որ ծնողներ գնացել են շատ գյուղից, որ մարդիկ ծնողները տեսակցություն եկել գնացել են, շատ։ Այդ օրվան վերաբերյալ։ Ոչ, այդ օրվա չէ։ Ես այդ ոչ, այդ խոսակցություն չէ։ Լավ, այ տեղյակ եք, անձնակազմը երբ ա վերադարձել։ Ոչ, տեղյակ չեմ։ Նշեմ, որ սույն հետաքննության ընթացքում ստացված տվյալների համաձայն, իսկապես անձնակազմը այդ օրը ներգրավված է եղել ինժեներական աշխատանքի իրականացմանը և երեկոյան վերադարձել է տուն։ Այ դրանից հետո ինչ ա տեղի ունեցել, ինչով ա զբաղվել անձնակազմը, տեղեկացված եք։ Ոչ։ Այ դուք հրդեհի մասին նշեցիք, որ իմացել եք գիշերը։ Կհիշեք ումից։ Առաջնագծով տեղական անձը տեղեկացրել։ Մոտավորապես ժամը քանիսն էր։ Ժամը չեմ հիշում, ուշ էր արդեն, որ Ճիշտ եմ հիշում, որ այդ պաշտոնը զբաղեցնում էր Վազգեն Նիկողոսյանը։ Այո։ Վերջինս ա ձեզ ասել։ Այ, ասել ա, հրանտ, ասել, խնդիր կա, ես հրամանատարական կետ կա, քաղաքի վերջը։ Տեղ է, որ Նկատի ունեք Վարդենիս քաղաք։ Հա, որ տեղեկացրել ա, անմիջապես ես գնացել եմ դեպքի։ Իսկ որ հասաք դեպքի վայր, այ հենց հասաք, ի՞նչն եք ականատեսել։ Որ ես ասել եմ դեպքի վայրը, հրդեհ հանգցնող մեկը։ Այ, ոնց դետալային, եկաք իջաք։ Իջել եմ, վազել եմ դեպի շենքը։ Քանդած էր արդեն, այդ տակը կար, խփած, թե ալով քանդել են, խփել են։ Փորձել եմ այդտեղից ներս մտնեմ, չի ստացվել, ես էլ եմ խեղդվում եմ։ Իսկ կարող եմ ինչ-որ մեկը տղերքից արդեն, երբ որ տեսա այդ հրդեհը, արդեն պատկերացրի, որ դե ահավոր ա։ Այ, պարոն Գեորգյան, Բայց արդեն հրդեհ հանգցնող մեքենաներն է հասել են։ Իսկ ինչ ծավալ էր հրդեհը։ Տունը նկարագրեցիք, նշեցիք, այ որ հրդեհը տեսաք ի սկզբանե ձեր հասնելու պահին։ Այդտեղ ինչ էր կատարվում, որ մասն էր այրվում, որ մասն էր Սա վառվում էր։ Իսկ տանիքը ինչ վիճակում էր։ Վառվելուց էլ թափում էր տանիքը։ Այդ ժամանակ սկիում եք տեսել անձնակազմից։ Ես ցուցմունքից ասացի, որ Եղիշեն ու սկորին եկավ արդեն իրան տարան։ Մեկ էլ ինչ էր անում Եղիշան։ Վառված էր, գրեց վառված էր, այրված էր։ Ես էլ ուշադրությունս ինչ չէ, սա վազել եմ դեպի շենքը, որ գուցե կանենք ինչ-որ մեկին երեխին հանենք, փրկենք։ Այդ ա եղել խնդիրը, բոլորի մոտ էլ պարզ կլինի, որ Իսկ ինչ-որ բան չի ասել ձեզ Եղիշե Հակոբյանը։ Ինչ։ Որևիցե բան չի հայտնել ձեզ։ Չէ, ես ինքը չէր էլ կարող, գոռալով լացում էր։ Այ տեսեք, առաջի սպային, որ հանդիպել եք, եղել է Եղիշե Հակոբյանը։ Այո, հենց կանել եմ դեպի շենքը վազել եմ, շենքի կողմով ինքս էլ ձեռները բանարած, վրի վառված Սկորն էս կանել է, իրեն դրել են սկորն, տարել են։ Իսկ մյուս անձնակազմի անդամներին տեսել եք, դա գաղտնիք չէ, ըստ էության, որ անձնակազմի անդամներից որոշներին հաջողվել է կենդանի մնալ ինչ-ինչ հանգամանքներում։ Խոսքը Ռադիկ Մաթևոսյանի մասին է, օրինակի համար, Վաղինակի մասին է, Արսենի մասին է, անունները երևի թե դες բան չեն հուշի, ես այդպես անվանական նշեմ, ինչպես նաև Լևոն Խարազյանի մասին, Գարուշի և Ժիրայրի։ Այ այդ անձանցից, այդ զինծառայողներից որևէ մեկին տեսել եք այդ ժամանակ։ Բոլոր արդեն որ ովքեր են դուրսը մնացած եղել, ովքեր կային, իրավապահ մարմինները անմիջապես երկու հոգին վառվածներից տեղափոխին արդեն զինվորական հոսպիտալ, մնացածին զինվորական ոստիկանությունը տարել է քննության։ Այսինքն մինչև դուք եկել եք արդեն Չէ, արդեն այնտեղ են, հենց եկալ են, տարել են անգամ։ Իսկ դուք դեպքի մասին ումից ինչ տվյալներ ստացաք։ Ոչ մեկից։ Այ տեսեք, նշեցիք ձեր ցուցմունքի սկզբում, որ որից հետո ներկայացաք, մոտեցաք, չկարողացաք ներս մտնել ու արդեն հետո զանգին եք պատասխանում, հայտնում եք ինչա կատարվել։ Այսինքն հայտնում եք այն ինչ որ այդ պահին դուք ականատես եք լինում, թե ինչ որ մեկից տվյալներ եք ստացել, որը փոխանցել։ Ականատես ինչ կար, այդ եղավ։ Իսկ այդ ականատեսները ում նկատի ունեք, ում հետ եք ինչ խոսել։ Դեպքը ինչ տեսել եմ, այդ եմ Հա, ականատեսների չեք խոսել։ Չէ, ես արդեն այնտեղ եմ եղել, դեպքը ինչ տեսել եմ, այդ եմ զեկուցել։ Հրրջայաշրջման աշխատանքները կատարվում էին, որ դուք եկաք։ Այո։ Այսինքն հրշեջները Հրշեջները կանել են, սկսին ջուրը շփել, ես արդեն այնտեղ եմ եղել։ Իսկ հրշեջների աշխատանքները ով էր ղեկավարում։ Տարածքում եմ չես։ Այսինքն հրշեջները իրանք իրանց, այ օրինակ որպես զորամասի հրամանատար դուք որևիցե խորհուրդներ, ցուցումներ տվել եք այդ աշխատանքների ընթացքում։ Ոչ։